Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Նախավերջին շաբաթ տեղացածյունը հիշեցրեց, թե մարզի բնակչությանը և թե մարզային ու տեղական իշխանություններին, որ ծմերը 7 սարի ետևում չէ և հարկավոր է շտապել ծմրան նախապատրաստական աշխատանքներին ավարտին հասցնելու համար։ Աննախադեպությունը և ջերմաստիճանի անկումը մտահոգել էր մարզային իշխանություններին և գյուղացիներին, թե հնարավոր են ցրտահարություններ։ Սակայն բարեբախտաբար ձյունը և ջերմաստիճանի անկումը գյուղատնտեսությանը վնասներ չեն պատճառել։ Ցուցադրվող կադրերը նկարահանվել են հեռախոսով Վահագնի գյուղի մերձակայքում, անսպասելի է սակայն գեղեցիկ տեսարանը։ Անցած աշխատանքային շաբաթ, ինչպես Լոռու մարզում, այնպես էլ Լոռու մարզպետարանի աշխատակազմում սկսվեց անհանգիստ մթնոլորտում։ Մարզպետարանում տեղի ունեցած խորհրդակցության առաջին հատվածում խոսվել է հարթագյուղ համայնքում գրանցված Սիբիրյան խոցի դեպքերի և անսպասելի տեղացած առատյան մասին։ Նշված և խորհրդակցության ընթացքում քննարկված այլ հարցերի մասին խոսելու է Սարգիս Գոգորյանը։ Աշխատանքային խորհրդակցությունը սկսվեց վատ լուրով։ Լոռու մարզպետարանի առողջապահության վարչության պետը Լոռու մարզպետին զեկուցեց, որ հարթագյուղ համայնքում Սիբիրյան խոցի դեպքեր են գրանցվել, հետևեց Արթուրն Ալբանդյանի հանձնարարականը, շտապ միջոցներ ձեռնարկել, խնդիրը պահել ուշադրության կենտրոնում, կատարված աշխատանքների մասին պարբերաբար զեկույցներ ներկայացնել։ Ժամեր անց պատկերը պարզ էր, Սիբիրյան խոցով հիվանդացել էր 11 հարթագյուղցի, պատճառը անկված կենդանումսի օգտագործումն էր։ Լամբարյանը ավելի ուշ շտապեց ցրել խուճապը, ոչ ոքի կյանքին վտանգ չի սպառնում, նոր դեպքեր էլ չկան։ Մենք բակային համայնքներ ենք իրականացնում այդ տվյալ գյուղում և հարակից գյուղերում նաև, 8 բուժքույր էր, 4 խմբերի բաժանված, իրենց բժիշկների հետ միասին, տուն առ տուն անցնում են տներով, յուրաքանչյուր նոր հիվանդ հայտնաբերման դեպքում մենք շատ արագ ձևով կազմակերպենք, տեղափոխենք։ Աշխատանքային խորհրդակցության երկրորդ ու հրատապ թեման տեղացած առաջյունն էր գլխավոր հարցը, արդյոք ձյունն ու զրոյական ջերմաստիճանը սպառնում են դեռևս չհավաքված կարտոֆիլի բերքին։ Գյուղատնտեսության վարչության պետը մարզի ղեկավարին տեղեկացրեց, որ կարտոֆիլի բերքը հավաքը չի ավարտվել միայն Սպիտակի տարածաշրջանում, ծրտահարության վտանգ բարեբախտաբար չկա։ Այսօրվա դրությամբ մարզի վիճակը լավ է, ես կարծում եմ, որ ծրտահարություններ չի լինելու սրանից հետո։ Այս ծրտահարությունները, որոնք որ եղել են, ոչ մի վնաս չեն ունեցել մարզում։ Հրատապ հարցերը քննարկված են, հերթը խորհրդակցության հիմնական թեմաներինն է, մարզի ղեկավարը ուրախությամբ նշեց, որ Ջերմուկ քաղաքում անցկացվել է գյուղական համայնքների 3-րդ համաժողովը, որին Լոռու մարզից մասնակցել են 10 համայնքների ղեկավարներ ու 5 ավականու անդամներ, ովքեր լավագույնս են ներկայացել թե քննարկումներին, թե մարզական ու ինտելեկտուալ խաղերին։ Մարզպետը նշեց նաև, որ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը Ջերմուկում խորհրդակցություն է անցկացրել մարզպետների մասնակցությամբ, որի ընթացքում քննարկվել են 2014 թվականի բյուջե ժետավորման գործընթացի հետ կապված հարցեր։ Ֆինանսների առաջին փոխնախարար Պավել Սաֆարյանը մարզպետներին տեղեկացրել է, որ 2014 թվականի ֆինանսական տարում փոփոխությունների, մասնավորապես հուլիսի 1-ից սպասվող նվազագույն աշխատավարձի բարձրացման, 2014 թվականի պետական բյուջեից ֆինանսական համահարթեցման սկզբունքով համայնքներին տրամադրվող դոտացիաների հաշվարկման սկզբունքների մասին։ Փոխվարչապետը մարզպետներին հանձնարարել է հաշվարկել նշված փոփոխություններով պայմանավորված ծախսերը և հաշվարկները ներկայացնել կառավարությանը։ Նշվել է, որ կառավարությունը դիտարկում է նվազագույն աշխատավարձերի բարձրացման պայմանավորված ծախսերի դեֆիցիտը նպատակային սուբվենցիաների միջոցով ծածկելու հնարավորությունը։ Ինչ վերաբերում է պետական բյուջեից ֆինանսական համահարթեցման սկզբունքով համայնքներին տրամադրվող դոտացիաների հաշվարկման կարգին, մարզի ղեկավարը հիշեցրեց, որ դոտացիաների հաշվարկը գալիք տարիներին արդեն արվելու է, հիմնվելով բնակչության պետական ռեգիստրի տվյալների վրա։ Կարծում եմ, որ այս խնդիրը 90-95% արդեն լուծված է, բոլոր երկարակային համայնքները, որտեղ նվազել է մեր մարզում, այդ մասով փոխհատուցում կտրվի, բայց բոլոր համայնքի ղեկավարներին Սևակ Սուրենիչ, մարզկորցի նիստին, պարտադիր, հիշեցնում ենք, որ փոխհատուցում, հատկապես գյուղական համայնքներում, փոխհատուցում այլևս չի լինելու տարվա կեսից, երբ որ այդ 5000-ի տարբերությունը պետք է բարձրանա մինիմալ աշխատավարձի մասով։ Կամ պետք է վերանայեն նորից ամբողջ դոտացիան, տան գյուղական համայնքներն էլ 13 թվականի կտրվածքով, կամ պետք է փոխհատուցում չտան։ Հիմա ո՞րն է ավելի մեծ ձեռնտու։
Արթուր Նալբանդյանը վարչությունների պետերին տեղեկացրեց նաև, որ նախատեսվում է մարզ կենտրոններում հանրային սպասարկման կենտրոններ ստեղծել, որը ենթադրում է մի շարք ծառայությունների մատուցում մեկ պատուհանի սկզբունքով։ Առայժմ Լոռու մարզում կքննարկվի տարածքի հարցը։ Խորհրդակցության ավարտին Արթուր Նալբանդյանը կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետին հանձնարարեց հետևողական լինել մարզի կրթօջախների ջերուցման հարցի հետ կապված, իսկ գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետին հանձնարարվեց դիսվառելիքի և ծորենի բաշխման գումարների հավաքագրումն արագ կազմակերպել և վճարումները կատարել բանկում, ներկայացնելով վճարման անդորագրերը։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Հարթագյուղյան Սիբիրյան խոցի հետքերով գնացել է նաև մեր նկարանող խմբերը։ Վիկտորիա Կարապետյանն է պատմում հարթագյուղում տեսած ու լսածի Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցում ստացած տեղեկությունների մասին։ Հոկտեմբերի 3-ին Հարթագյուղ համայնքի բնակիչներից երկուսը դիմել են Մեծ Պարնի համայնքի տարածքային առողջության կենտրոն, որտեղ համապատասխան բուժզննումից հետո նրանց մոտ հայտնաբերվել են Սիբիրյան խոց։ Հաջորդ օրերին նույն կլինիկական ախտանիշներով եւս 9 անձ է գրանցվում։ Հիվանդության պատճառը հիվանդանասունն է եղել, տվյալ դեպքում այն փոխանցվել է հիվանդ կովերից։ Հարթավանցիները մորթելու վաճառել են հիվանդանասունների միսը եւ ինֆեկցիան փոխանցվել է հում մսի հետ անմիջական շփված անձանց։ Պարնի հիվանդանոցի բժշկու հետ պայմանավորվեցինք եւ ուղարկեցինք Երևան 2-ին ախտորոշման համար, ուղարկեցինք եւ այնտեղ հաստատվեց, որ նման տիպի հիվանդություն մաշկային տիպի հայտնաբերվելա երկուսի մոտ։ Երևանից կարճ ժամանակից ստացվել է հետազոտության բանավոր պատասխանը, որով հաստատվել է Սիբիրյան խոց հիվանդությունը։ Հիվանդները համապատասխան բուժզննում են ստացել եւ ուղարկվել տուն։ Հոսպիտալացման կարիք չկա, քանի որ այն մարդուց մարդուն փոխանցվող հիվանդություն չէ։ Այսօր մենք ունեցել ենք արդեն լաբորատոր նաեւ հաստատումը Սիբիրյան խոցի, և իհարկե ստանում են իրենց հակաբակտերիալ բուժումը, բուժման ֆոնի վրա լավացում ակնհայտ է, և հիվանդները մոտակա օրերին արդեն պատրաստվում են դուրս գրման։ Նունե Իրինյանի խոսքով ոմանք անմիջապես գլխի ընկնելով դիմել են բժշկի, իսկ ոմանք էլ փորձել են ինքնուրույն միջամտություն իրականացնել, և տեսնելով, որ վերքային մակերեսը չի բուժվում, նոր միայն դիմել են մասնագետների օգնությանը։ 4-անձից բաղկացած Հետումյանների ընտանիքում Սիբիրյան խոց հայտնաբերվել է որդու Վրեժի մոտ։ Երևի այդ միսը ճարտելուց է, ինչի ծաղը վերկա առաջացել։ Ձեռը ուռավ, հետո ծագվավ, ջուր եկավ։ 4-րից։ Հետո օրեգան տանելու ինքը չեր հետում, թե ինձ լավ է։ Բանը չկա, այսպեսի գնա, կարող է հետևանքը վատ դուս կան, չի չետաս։ Դպտես է տղես է գնաց։ Մեր մարզի հետ կապված ամենայն դեպս իմ աշխատելու տարիներին, որքան որ ես հիշում եմ, մենք չենք առնչվել։ Սիբրախտի վարակը վտանգավորություն է ներկայացնում մարմնի բաց մակերևույթների համար, այդ շփումը բերում է վարակվածության հարուցիչի հետ շփումը։ Միաժամանակ պարզվել է, որ մսի որոշ չափաբաժին վաճառելու նպատակով տարվել է Գյումրի։ Իրականացված հետազոտությունների արդյունքում Գյումրիում եւս հայտնաբերվել են 4 կասկածելի հիվանդ։ Կազմակերպվել են լաբորատոր հետազոտություններ եւ բուժում։ Հարթագյուղում անասնաբուժական ծառայության կողմից իրականացվել է հակահամաճարակային բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Օջախները հայտնաբերվել են, անասունները պատվաստվել թվով 20 բնակարաններում, որտեղ կովիմիս են գնել։ Կատարվել է ախտահանում։ 3 օրվա ընթացքում ուշպատ, շաբաթ եւ կիրակի օրը մոտավորապես 35 ուրեմն անասնաբուժների օգնությամբ մարզային, մեր մարզի ընդհանուր անասնաբուժների օգնությամբ բոլոր պատվաստումները կատարվել է համայնքի ամբողջ անասնագլխաքանակի վրա։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Եվրոպական միությունը նոր հնարավորություններ է ընձեռում Հայաստան-Վրաստան տարածաշրջանային համագործակցության համար։ Այդ համագործակցության ծրագրի շրջանակներում Ստեփանավանում տեղի է ունեցել կոնֆերանս, որին ներկա եղել նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Այս կոնֆերանսը երկու նպատակի հետապնդում՝ Հայաստանի և Վրաստանի սահմանակից մարզերի լայն հասարակության շրջանակներում բարձրացնել իրազեկվածությունը, ծրագրի հնարավորությունների և ծրագրին մասնակցելու պարագայում երկու կողմերի օգուտների վերաբերյալ, ինչպես նաև հնարավորություն տալ տեղական մակարդակով քննարկելու ծրագրի առաջնահերթություններն ու մասնակից մարզերի կարիքները ծրագրի շրջանակներում։ Հանդիպման ընթացքում հանդես են եկել Շիրակի և Տավուշի մարզպետարանների զարգացման ծրագրերի և վերլուծությունների բաժինների պետերը, ինչպես նաև Լոռու մարզպետարանի նույն բաժնի աշխատակից Ջիրայր Ղազարյանը։ Վերջինս ներկայացրել է մարզում առկա խնդիրները, խոսելով նաև մարզում տնտեսության և արդյունաբերության զարգացած ճյուղերի, պատմական ու մշակութային վայրերի, հյուրանոցային ու առողջարանային համալիրների և այլնի մասին։
Զորու մարզպետը խոսելով ծրագրի կարևորության մասին հատկապես առաջնահերթություն է համարել բնապահպանական խնդիրների լուծումը։ Հայաստան-Վրաստան տարածաշրջանային համագործակցության ծրագրի քննարկումները կշարունակվեն մինչև տարեվերջ, որից հետո կողմերը կանցնեն հստակ գործողությունների։ Տնտեսության մեջ կան այնպիսի ճյուղեր, որը ի վիճակի է համագործակցության շրջանակներում զարգանալ, եւ այստեղ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր Եվրոմիության գործընկերներին, որոնք ջանք չեն խնայում, որպեսզի Եվրոպայի տարածաշրջանային զարգացման փորձը ներդնեն նաև Հայաստանում եւ Վրաստանում։ Անցած շաբաթ Լոռու մարզպետարանում տեղի ունեցել քաղաքացիների ընդունելություն, որն անցկացրել է Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը։ Ընդունելությանը մասնակցել են Վանաձորի, Ալավերդու, Եղեգնուտի, Մարգահովիտի, Աքորի եւ Քարինջի բնակիչներ։ Տարբեր խնդիրներով մարզպետարան գնացած 11 լոռեցիներին լսել են նաև Լոռու մարզպետանի առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետն ու ընտանիքի, կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետը, տալով քաղաքացիների հարցերին սպառիչ պատասխաններ։ Բնակիչներից մի քանիսը դիմել են դրամական օգնություն ստանալու ակնկալիքով, մեկը երեխաներին մանկատուն տեղափոխելու անհրաժեշտությամբ, մեկն էլ աչքի վիրահատության պահանջով։ Եղել է նաև ճանապարհներ վերանորոգելու, ջրամատակարարում ապահովելու եւ կենցաղային այլ խնդիրների լուծման խնդրանքներ։ Որոշ հարցեր միանգամից բավարարվել են, որոշների հետ կապված մարզպետանի համապատասխան բաժինների աշխատակիցները կկատարեն ուսումնասիրություն, որից հետո կորոշվի, թե ինչպես օգնել այս կամ այն խնդրի հետ կապված։ Իսկ այն հարցերը, որոնք մարզպետանի աշխատակիցների գործառույթների մեջ չեն մտնում, կքննարկվեն բնակչի համապատասխան համայնքապետարանում։ Թեղուտի հանքավայրի շահագործման ծրագրով հետաքրքրված են ոչ միայն մեր երկրի բնապահպանական կազմակերպություններն, այլև արտերկրում նույն ոլորտում աշխատող ընկերությունների ներկայացուցիչները։ Կանադայում հանքարդյունաբերությունը նույնպես տնտեսության գերակա ճյուղերից է։ Իրենց երկրում ու մեզ մոտ հանքարդյունաբերության ոլորտի ընդհանրություններն ու տարբերությունները տեսնելու նպատակով թեղուտ ընկերությունն այն այցելել կանադացի գործարարներ, որոնք մանրամասն ծանոթացել են հանքավայրում իրականացվող ծրագրերին և եզրակացրել, որ աշխատանքները իրականացվում են միջազգային չափորոշիչների խստի կիրառմամբ։ Ճանաչողականացող թեղուտ ընկերությունում են կանադացի գործարարներ, բանկային ոլորտի մասնագետներ, հանքարդյունաբերության ոլորտի ներկայացուցիչներ։ Կանադացի հյուրերին Հայաստանը բերել կանադահայ Վահան Կոլոլյանը, և քանի որ հյուրերի կազմում կան նաև հանքարդյունաբերության ոլորտի մարդիկ, առիթը բաց չեն թողել ծանոթանալու նաև թեղուտի պղինձ մոլիբդենային հանքավայրի գործունեությանը։ Այս գործը, եթե դեղի ունենար ուրիշ երկրի մեջ, կամ ասենք ինտերնացիոնալ մարզի վրա, դժվար պիտի լար այս ընկերությունը ֆինանսնել, այսինքն տրամակուլուխը հայտայտել, որ այսպիսի կորզմը հիմնվի, որտև քիչմը գաշկան թված է այս կորզը, բայց հայտնի է, որ հոս դարբեր ծևերով, ասենք կամ ռուսական բանկայի միջոցով տրամագրծած է բարոն Մեժրումյանը գարկատրել և գլխարկ կհանեմ, որ այսպիսի կորզմը գրծած է առաջ տանիլ։ Վահան Կոլոլյանը նշում է, որ տեղյակ է ընկերության գործունեության հետևանքով կատարվող ծառահատումների մասին, սակայն նշում է, որ այդ առումով թեղուտի ծրագիրը եզակի չէ և ամբողջ աշխարհում էլ բնապահպանական ու արդյունաբերական շահերը բախվում են միմյանց։ Առաջին մոտեցումս պոզիտիվ է, ասելով, որ հայտնի է, որ ինտերնացիոնալ ստանդարտներով, միջազգային ստանդարտներով, ճապանիշներով գշինվի, և հայտնի է, որ նկատի կառնեն հոսթեղի բնությունը, ուրիշ հարցերը, անակ որ միշտ դժվար է, մենք Կանադայում էլ ունենանք այս հարցերը, որ բնությունը և կորձը, արդյունաբերությունը միշտ ավելի ասենք իրարութեմ են երբեմն, բայց կարևոր է, որ կարենանք հարաշտիմություն ընել առանց վնասացնելու մեր մտնորդին։ Խմբի մեջ է նաև Ռուդի Ֆրոգը, ով Կանադայի հյուսիսարևելյան մասում հանքարդյունաբերական ընկերություն ունի։ Well, we have a project in British Columbia. Իմ ընկերությունն էլ ճիշտ նույն ձևով է աշխատում։ Տարբերությունը միայն այն է, որ այն 5 անգամ ավելի մեծ է սրանից։ Կանադացի հյուրերին Վալեքսի ներկայացուցիչները ծանոթացրին ընկերության գործունեության տարբեր ոլորտներին։ Կանադահայրը եղան թեղուտ ընկերության բոլոր հիմնական տեղամասերում՝ հարստացուցիչ ֆաբրիկայի, բոչամբարի, բացանքի և լցակույտերի տարածքներում։ Յուրաքանչյուր տեղամասում նրանց մանրամասն տեղեկատվություն տրամադրվեց տեղամասի գործունեության վերաբերյալ, ներկայացվեց տեխնիկական ու տնտեսական բնութագրերը, ինչպես նաև բնապահպանության ու պատմամշակութային հուշարձանների պահպանության ուղղությամբ տարվող միջոցառումների մասին։ Սա մեր տեղեկատվական թափանցիկության քաղաքականության հերթական դրսևորումներից էր, ընդհանուր տպավորությունը մեզ համար գոհացուցիչ է։ Նշվեց, որ ծրագիրը
իրենց տպավորությամբ, իսկ նրանց մեջ կային Կանադայում հանքարդյունաբերական խոշոր ծրագրերի մասնակցող մասնագետներ, նրանց տպավորությամբ ամեն ինչ արվում է բարձր մակարդակով։ Մենք նման գնահատականներից միայն բավարարվածության զգացում ունենք։ Անցնող շաբաթ գայլերը կրկին ակտիվացել են, այս անգամ Կաթնաջուր գյուղում։ Սկզբում վնասել են մի բնակչուհու, որին տեղափոխել են հիվանդանոց։ Նույն օրը ուշ երեկոյան գայլը կրկին հայտնվել է գյուղում։ Սկզբից հարձակվել է Սուրեն Արուշանյանի տան վրա, կրծոտել դուռը։ Անզեն Արուշանյանները թաքնվել են տանը։ Այնուհետև թերևս նույն գայլը հարձակվել է Յուրա Արուշանյանի անասնագոմի վրա։ Յուրան ձեռքի տակ եղած փայտով փորձել է կանխել գայլի հարձակումը։ Օգնության է հասել նաև եղբայրը Սուրենը։ Բահով և քարերով կարծես թե կարողացել են ծապալել գայլին, սակայն վնասվել է Յուրայի ձեռքը, նրան շտապ տեղափոխել են Սպիտակի հիվանդանոց։ Երկու ժամ անց վերադառնալով պարզել են, որ գայլի դիագնան հետացել է։ Գյուղի հոտը կատաղած գայլի նոր հարձակումների ձեռք պահելու նպատակով որոնել են և հայտնաբերել Յուրա Ռուսանյանի անասնագոմի մոտակայքում։ Ազանգի վրա տեղ հասած որսորդը գնդակահարել էր գայլին։ Այս և մյուս նորությունները մեր թողարկման համայնքային լուրեր բաժնում։ Վերջին տարիներին գայլերի հարձակումները հաճախակի են դարձել, մասնավորապես 2011 թվականին տարբեր գնահատականներով գայլերը հոշոտել են 300-ից 400 ոչխար։ 2012-ին հարձակումները շարունակվել են և Հայաստանի կառավարությունը 2012-ի փետրվարի 16-ի կայացած նիստում 20 միլիոն դրամ էր հատկացրել գայլերին սպանելու պարգևատրման համար։ Նախատեսվում էր սպանել 200 գայլ, յուրաքանչյուրի համար պետք է վճարվեր 100 000 դրամ։ Կառավարությունը նման որոշում պայմանավորել էր այն փաստով, որ Հայաստանի տարածքում վերջին տարիներին նկատվում է գայլերի թվաքանակի կտրուկ աճ, որը արտահայտվում է հանրապետության տարբեր համայնքներում գայլերի հարձակումներով, ինչպես ընտանի կենդանիների, այնպես էլ մարդկանց վրա։ Կաթնաջուրում հոկտեմբերի 7-ի երեկոյան խուճապ բարձրացավ։ Գայլերը կրկին հարձակվել էին գյուղի վրա։ Գայլն այս անգամ շատ քաղցած էր, կես կատակ, կես լուրջ, պատմում են կաթնաջուրցիները։ Կհոշոտ էր, եթե կաթնաջուրցիները չխիզախեին ու համապատասխան միջոցների չդիմեին։ Հարձակվելով և վնասելով բնակչուհիներից մեկի, գայլը կռիվ էր բռնկվել Սուրեն և Յուրա Արուշանյանների հետ։ Երկու եղբայրներից մեկին, Յուրա Արուշանյանին, գայլը հասցրել էր բավականին վնասել։ Վերջինս երկու ձեռքից ստացված վնասվածքով տեղափոխվել է հիվանդանոց։ Սուրենին հաջողվել էր կռիվը լուծել և մոտ 30 րոպե անց նա տապալել է գայլին և գնացել հիվանդանոց եղբոր ետևից։ Երկու ժամ անց վերադառնալով պարզել է, որ գայլը ուշքի է եկել և փախել։ Ավելի ճիշտ, նրան կրկին հայտնաբերել է անասնագոմի մոտակայքում և գնդակահարել։ Սա երևի կրկին անգամ կաթնաջուրցիների համարձակության մասին է խոսում, որ ստացվեց կանխել մտածված չարագործությունը։ Այն, որ վերջին տարիներին գայլերի բնակելի տարածք ներխուժման դեպքերը շատացել են և ոչ միայն մեր մարզում, այլև ողջ հանրապետությունով, փաստում են գրանցված տվյալները։ Փոխմարզպետ Արսեն Դարփինյանի խոսքով հարկավոր է հատուկ ծրագիր մշակել նման դեպքերը կանխելու համար։ Հարկավոր է նաև տուժած բնակիչներին օգնություն ցուցաբերել։ Մինչ այսօր օգնություն ցուցաբերվել է միայն Բարերար Արա Աբրամյանի կողմից։ Փայտամեն դեպքում մենք մեր հանձնաժողով նողարկում ենք միշտ մարզպետարանում մշտական գործող հանձնաժողով կա։ Նայում են, ակտավորում են ու մենք ուղարկում ենք կառավարություն, բայց մի պետության սուղ միջոցներից գիտենք, որ ասենք դա ծայրահեղ դեպքերում օգնություն այդպիսի ցուցաբերվում։ Փոխմարզպետը կոչ է անում անասնապահներին այս սեզոնից սկսած զգոն լինել, հատկապես հիմա, երբ գայլերն անտառներում իրենց համար կերակուրջը հայթայթելով իջնում են և հարձակում անասունների ու անգամ մարդկանց վրա։ Ֆենոմ ինձ է գալի, ուղղությունը ինձ է, շեղեց շանից, ուղղությունը դեպի ինձ, դրանն է գալի։ Փետով ես չպրտեցի, մտա բարկոն, դուրը հետարեցի, եկավ դուրը կրծեց։ Սակայն ակնհայտ է, որ գայլերի հարձակումներ մարդկանց և բնակավայրերի վրա ունեն շատ ավելի խորքային բնույթ։ Դա նախ և առաջ բնապահպանական ասպեկտն է։ Այն բնության մեջ խախտել է կենդանական աշխարհի հավասարակշռությունը։ Բնության մեջ նվազել են գայլի համար սնունդ հանդիսացող կենդանիների տեսակներն ու քանակը։ Մյուս կողմից, բնական երևույթների ինչ-ինչ խախտման պատճառով ավելացել նրանց պոպուլյացիան։ Դրան էլ գումարվել է մերօրյա որսորդների գայլերի որսով հետաքրքրված չլինելը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավանում գնալով ավելանում է հովեքների թիվը, վստահեցնում են քաղաքապետարանում։ Ի հավելում ընդ դրա մեր ստեղծագործական խմբին այնտեղ մանրամասն ներկայացրել են այս տարվա բարեկարգման ու կանաչապատման ծրագրերը։ Մերի Կոլոլյանն է պատմում։ Ստեփանավան քաղաքում այս տարի կանաչապատման և բարեկարգման մեծածավալ աշխատանքներ են իրականացվել։ Բարեկարգվել են պատմական հուշարձանների տարածքները, վերականգնվել են մի քանի պուրակներ։ Կանաչապատման աշխատանքներին իրականացվել զբոսայգիներում։ Բարեկարգել ենք նաև Դեսինի պուրակը և մաքրման աշխատանքներ ամբողջ քաղաքում,
Փողոցները մայթերը մի քանի տարվա աղբից մաքրել են։ Բարեկարգման աշխատանքներն իրականացվել են հիմնականում համայնքային միջոցներով, իսկ քրատապ ծրագրով բարեկարգվել եւ ասֆալտապատվել է նաեւ Դեսինի փողոցը։ Նույն փողոցի պուրակում տեղադրվել են նաեւ նոր եզրակարեր։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով քաղաքում կատարվել են նաեւ քաղաքաշինական կարևոր ծրագրեր։ Նույնպես հրատապով կատարվել է Աշատոբեր թաղամասի գազամատակարարման աշխատանքները։ Նորոգվել է մեր նախկին մարզադպրոցը։ Ստեփան Ավանս զբոսաշրջային քաղաքի բոլոր կենտրոնական փողոցները կանաչապատվել են։ Տնկվել են եղևնիներ, տույատեսակի թփեր։ Պուրակներում տնկվել են ծաղիկներ։ Քաղաքի կանաչապատ ու բարեկարգ տեսքը ուրախացնում ու ոգևորում է նաև քաղաքի բնակիչներին, ովքեր նշում են, որ քաղաքի տեսքը ակնհայտ փոխվել է դրական իմաստով։ Այսօր այդ ժամանակ անց ենք ասում նամանավանդ ամառվա այս մի քանի ամիսներին, որ հրապարակը եւ քաղաքի ամբողջ տարածքը մաքրված։ Ամեն տարի հարյուրավոր զբոսաշրջիկներ եւ հովեկներ են այցելում քաղաք եւ քաղաքի ներկայանալի տեսքը արդեն իսկ կարող է գրավել հյուրերին։ Այս տարի շատ են եղել զբոսաշրջիկներ, որ հատկապես մայրաքաղաքից եւ Ռուսաստանի դաշտությունից, ինստինքան նպաստում է տուրիզմի զարգացմանը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման այս հատվածում մշակութային անցուդարձ եւ հովելյաններ։ Հոկտեմբերի 5-ին Վանաձորում բացված Լրատուն մեդիա թանգարանի առաջին ցուցահանդեսը հետաքրքրություն էր առաջացրել հատկապես երիտասարդության շրջանում։ Երկրաշարժ, որ ցնցեց մեդիան խորագրով ցուցահանդեսն իրենից ներկայացնում է լուրերի թանգարան։ Նախաձեռնության հեղինակների խոսքով այս ֆորմատով իրենք փորձում են ներկայացնել Հայաստանի վերջին 25 տարիների այն բոլոր իրադարձությունները, որոնք կարևոր ազդեցություն են ունեցել մեր երկրում կատարված փոփոխությունների, անկախության ու հասարակության վրա։ Երկրաշարժ, որ ցնցեց մեդիան շրջիկ ցուցահանդեսով, փորձ է արվում վերհանել 88 թվականի հետ երկրաշարժյան ահեղ օրերի լուսաբանման ընթացքը, դրանով իսկ կարևորելով մեդիայի դերն ու լրագրողի աշխատանքը։ Միգուցե հենց այս ճանապարհով կարողանանք ազդել այսօրվա լրագրության որակի վրա եւ օգնենք մարդկանց հասկանալ ինֆորմացիա ստանալու ու տարածելու կարևորությունը, ասում է Լրատուն նախագծի ղեկավար Վահրամ Մարտիրոսյանն ու հավելում. Որպես սկիզբ ընտրվեց 1988 թվականը, քանի որ հենց այդ ժամանակ երկրաշարժը երկրաշարժ առաջացրեց լրատվական ոլորտում։ Ընտրեցինք, որովհետև Սպիտակի երկրաշարժը կարծես բացեց մեդիան եւ հասկացրեց, որ լրագրությունը շատ կարեւոր առաքելություն կարող է ունենալ եւ ամենածանր պահին օգնել մարդուն։ Սպիտակի երկրաշարժը ամբողջ փոխեց ոչ եթե սովետական մեդիան, հեռուստատեսությունը թերթերը սկսեցին ավելի ազատ գրել աղետի մասին, ինչը որ տեսնված չէր, մինչև այդ սովետական աղետները տարերային զոհեր և ավերածություններ չէին պատճառում։ Ինչպես նաև արտասահմանյան գրագրողների հսկայական հոսք եղավ։ Եվ ահա մենք այդ բոլորը ներկայացնում ենք մուլտիմեդիա ցուցահանդեսի միջոցով, այսինքն եւ այստեղ կարելի է տեսնել երկրաշարժի հաջորդ օրվա թերթերի առաջին էջերը, որոնց մի մասը օրինակ չի անդրադարձել երկրաշարժին, ինչպես որ Պրավդա թերթը, կարելի է տեսնել ժամանակի լավագույն լուսանկարիչների, լավագույն լուսանկարների հավաքածուն, ովքեր որ լուսաբանել են երկրաշարժը, հեռուստատեսային ռեպորտաժներ, այդ ժամանակ արված, ինչպես նաև ավերագրական ֆիլմեր։ Ըստ Վահրամ Մարտիրոսյանի, ցուցահանդեսի հիմնական բովանդակությունը ՀՊ էկրանների մեջ է։ Վանաձորյան այցելուներն անմիջապես բարեկամանում են ՀՊ էկրանների հետ, որոնց միջոցով ներկայացվում են հարցազրույցներ անվանի լրագրողների եւ լուսանկարիչների հետ, ովքեր պատմում են, թե ինչպես են լուսաբանել աղետն իր ողջ սարսափելի մանրամասներով։ Իսկ մեդիա մարտ խաղի միջոցով ստուգում են իրենց մեդիա գրագիտությունը։ Սա շատ կարևոր է այսօրվա մեդիան հասկանալու համար, ճիշտ ստից տարբերելու։ Նախագծի ղեկավարի խոսքով շատ հաճախ էլ այցելուներն իրենց պատկերացնում են լրագրողներ եւ երևակայական ռեպորտաժներ են վարում աշխարի տարբեր վայրերից։ Առայժմ այս ցուցահանդեսով մենք եղել ենք Գյումրիում, Վանաձորից հետո գնալու ենք Մարտունի եւ Կապան։ Այս ընթացքում շատ են հնչել առաջարկներ, հատկապես արտասահմանցիների կողմից, որ այս ցուցահանդեսը տանենք արտասահման, որովհետև հետաքրքիր է, ժամանակակից տեխնոլոգիաներով է արված, նոր տեխնոլոգիաներով։ Արդեն կայացած 4 ցուցահանդեսների արդյունքները կամփոփվեն Երևանում։ Այստեղ եզրափակիչ եւս մեկ ցուցահանդես կանցկացվի, ապա Լրատուն նախագծի ղեկավարները կնախագծեն հետագա անելիքները։ Նախագիծն իրականացրել է Հայաստանի մեդիա նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ 1992 թվականին Պաշտպանության նախարար Վազգեն Սարգսյանի հրամանով կազմավորվեց առաջին զինվորական կայազորային հոսպիտալը Վանաձորում Արկադի Հարությունյանի ղեկավարությամբ։
Հայտորից անցել է շուրջ 21 տարի եւ այս ընթացքում Վանաձորի հոսպիտալը շատ դժվար օրեր է ապրել, բայց իր ղեկավարների իր աշխատակազմի շնորհիվ կարողացել է հաղթահարել դրանք եւ առաջ շարժվել։ Այս ընթացքում հոսպիտալը տարբեր ղեկավարներ է ունեցել, նվիրյալ անցին, ովքեր շարունակում են իրենց աշխատանքը նոր սերնդի հետ միասին։ 2007 թվականից մինչ այսօր հոսպիտալը ղեկավարում է իր գործի մեծ վարպետ փորձառու Գագիկ Մարտիրոսյանը։ Հոսպիտալի կազմավորման 21-ամյակի արդիվ տեղի ունեցավ նաև հանդիսավոր արարողություն։ Հոսպիտալի պետ Գագիկ Մարտիրոսյանը տասնյակ աշխատողների հրախուսական պարգևներ պատվոգրեր է հանձնել, մաղթել բարի ծառայություն գործի, նվիրվածություն և հաջողություններ։ Արարողությանը ներկայ էր նաև Լոռու փող մարզպետ Արսեն Դարքինյանը, որը մարզպետի կողմից շնորհակալագիր և հեռուստացույց անցնեց հոսպիտալին։ Տոնական օրվան մասնակցություն էր բերել նաև Վանաձորի հորովել համույթը։ Վանաձորի աշխատանքային ռեզերվներ մարզական ընկերությունում հոկտեմբերի 10-ը տոնական օր էր, հավաքվել էին հին ու նոր բարեկամները մարզիկները նշելու մարզընկերության 70-ամյակը։ Իմ ողջ կենսագրությունն ուղղակիորեն կապված է այս ընկերության հետ։ Ամենամեծ ցուցանիշներն այստեղ է մարզանագրել, մեծ նվաճումներ ունեցել հենց այս ընկերությունում սովորելու շնորհիվ, վերհիշում է Վազգեն Բադալյանը։ Ես ուզում եմ անպայման հիշենք այն մարդկանց, որոնք հիմնադրեցին աշխատանքային հերթափոխ մարզական կազմակերպությունը Վանաձորում, Ալբերտ Հովանիսյան, Գորիկ Եղշացյան, Վանաձորի կիրովականի այդ կազմակերպության նախագահ Սպարտակ Բաղրամյան։ Վանաձորի աշխատանքային ռեզերվներ մարզական ընկերությունը պաշտոնապես հիմնադրվեց 1972 թվականին, բայց մինչ այդ էլ դեռ 1964 թվականից գործում էր։ Այս 70 տարիների ընթացքում մարզընկերությունը պատրաստել է բարձրակարգ մարզիկներ, աշխարհի Եվրոպայի օլիմպիական խաղերի մասնակիցներ։ Ունեցել են լավ բռնցքամարտիկներ, ըմբիշներ, սեղանի թենիսիստներ։ Այժմ էլ զարգացնում են ձեռքի գնդակ, հանդբոլ, մրցաձևն ու ֆուտբոլը։ Ներկայումս Վանաձորի աշխատանքային հերթափոխ մարզընկերությունում ունենք լավ մարզվող բռնցքամարտիկներ, ազատ ոճի ըմբիշներ։ Տոնական օրը ներկաները վերհիշեցին դժվար եւ նաեւ հաճելի անցած օրերը, մեծարեցին բոլոր նրանց, ովքեր մրցումներից հաղթանակով են վերադարձել ու բարձր պահել մարզընկերության պատիվը։ Գեղեցիկը նրանում է, որ մեր կազմակերպությունը անցել է պատմական որոշակի ուղի եւ այդ պատմական ուղին նշելու, մեր անցյալ մարզիկներին մեծարելու, նրանց ստեղծածը գնահատելու, այդ թե ինչ հիմնական նպատակներ ունեն նմանատիպ միջոցառումները։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հոկտեմբերի 13-ը տոնական օր էր Մարգահովտում, 2 տոն 1 օրում։ Նշում էին համայնքի օրն ու Զորավիկ հայրենակցական հասարակական կազմակերպության 20-ամյակը։ Տոնակատարությունները սկսվեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, Գուգարած թեմի թեմակալ առաջնորդ, Գերաշնոր Տեր Սեպու Արքեպիսկոպոս Չուլջյանի օրհնությամբ։ Հյուրերն արդեն Հովհաննես Թումանյանի անվան դպրոցում են, այստեղ օրվան նվիրված ցուցահանդես բացվեց։ Ներկացված էին Կարլեն Քոչինյանի տարբեր տարիների աշխատանքները։ Հանդիսությունների սրահում նշվեց Զորավիկ հայրենակցական հասարակական կազմակերպության 20-ամյակը։ Կազմակերպության խնդիրն ու նպատակն է ազգային մշակույթի և ավանդույթի պահպանումը, գյուղի հոգևոր կարիքների բավարարումը, տարբեր վայրերում մարգահովիտցիների միջև կապերի ամրապնդումը։ Այս միջոցառումը նույնպես նվաստում է այն ինֆորմացիայի փոխանցման տեղեկատվության, պատմության, անցյալի արժեքներն ու ժառանգությունը փոխանցելու համար։ Տեսեք, դպրոցի շեմին մենք տեսանք բանուկ երեխաների, որոնքի խոսքից բացի առանձնացնել, որ Մարգահովիտը մարզում նաև օրինակելի գյուղ։ Օրինակելի է զուտ լողեցում բնորոշ հասիպի առումով։ Օրինակելի է զուտ, որ գյուղում կա առողջ մթնոլորտ։ Տոնակատարությունները շարունակվեց դպրոցի բակում, տոնական օրն էլ առավել ջերմացրին Վանաձորի ժամանած 2 պարի խմբերը, անհատ կատարողներ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Զորա Ղարիբյանը ժողովրդական երաժշտության այն նվիրյալներից է, որ կրելով անցյալ դարասկզբին Լոռիում ապրող և ստեղծագործող երաժիշտների ստեղծած հարուստավանդույթները շարունակել են և ավանդել երիտասարդներին։ Դուդուկի ու զուռնայի օծնեցի վարպետն աշակերտել է հայտնի Ալեք Հանցարությունին, նվագել նրա հետ, ապա երկար տարիներ եղել է Ալավերդու ժողովրդական գործիքների նվագախմբի մենակատարը։ Համերգներով հանդես եկել խորհրդային գրեթե բոլոր հանրապետություններում, Գերմանիայի Դաշնությունում Փարիզի ժողովուրդների տանը հանդես է եկել մենահամերգով։
Հոձունում տեղի ունեցած անվանի դուդուկահարի ծննդյան 80-ամյակին նվիրված հանդիսույթին մասնակցել է նաև մեր նկարահանող խումբը։ Լրանում է երաժշտի 80-ամյակը։ Օձունի մշակույթի տանը նրապատվին կազմակերպված տոնական միջոցառմանը հատուկ հյուրերից բացի ներկա են նաև երաժշտի համագյուղացիները։ Հոբելյարին 80-ամյակի կապակցությամբ շնորհավորում են ծափերով, բարեմաղթանքներով ու նվերներով, իսկ երեխաներն էլ իրենց գեղեցիկ կատարումներով։ Ուցունամի այս երաժշտի դուդուկը հնչել է և ուրախության և տխրության սեղանների շուրջ։ Երաժշտությամբ սկսել է զբաղվել դեռ 10-15 տարեկանում։ Ասում է, ուն կնդրել է մեծ վարպետների կատարումներն ու ինքն էլ կատարել է գործվել։ Այստեղ Օձունում 80-ամյա դուդուկահարին բոլորն են ճանաչում ու գնահատում։ Օձունի գյուղապետ Արսեն Տիտանյանն ասում է, որ Ժորաղարիբյանը Օձունի սիմվոլն է։ Արսեն Տիտանյանը նրան Օձունի գյուղապետարանի կողմից սահմանված շնորհակալագիր հանձնեց իր գործունեության համար։ Այս միջի սիմվոլ դառնա մեր հասարակության համար։ Հոբելյանական միջոցառումը կազմակերպվել է Օձունի գյուղապետարանի Օձունի մշակույթի տան և Երևանի հաղթանակ զբոսայգու Տաթև համույթի ղեկավար Կարեն Աթաբեկյանի ուժերով։ Երեկոյի ընթացքում ուրախ տրամադրություն էին ապահովում հումորիստներ Գևոն և Վլադիմիր Կոստանդյանը, իսկ երաժշտական կատարումներով ելույթ ունեցավ Տաթև համույթը։ Եթե ինձ հարցնեն, թե ում ես ատը մեջ, ժողովրդի մեջ, այդտենց մարդ չունեմ, որին ես ասել ատում եմ։ Ես իրանք սիրել եմ, իրանք էլ են սիրել, հարգել, ընդունել են։ Մեր Ժորաղարիբյանը անհատականություն է, երևույթ, համասեղության աստեղ, ուղակի, չգիտեմ, ես այդ դասակարգումը էլ ինչ բանաստեղծների գրածով ես նրան չապեմ։ Ժորաղարիբյանն էլ իր հերթին Լազար Խեչիկյանին երգի գիտակ է համարում։ Ասում է, ամեն հնարավոր գիտելիք երաժշտության բնագավառում նա փորձել է քաղել հենց նրանից։ Այսօր արդեն նրանք ոչ միայն գործընկերներ, այլ նաև լավ ընկերներ են։ Էմա Պետրոսյան, Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Արման Տիտանյան, Մարս Պետարանի ժամ։ Ավանդույթի համաձայն ամեն տարի աշնան վերջին Լոռու մարզի գյուղացիները հավաքվում են Բերքի տոնի։ Մի տեսակ հաշվետվության, որտեղ ներկայացվում են տարվա իրենց աշխատանքի խոսուն արդյունքները, գյուղատնտեսական մթերքները։ Ավանդույթը չխախտվեց նաև այս տարի։ Լոռու մարզպետը շնորհավորել և մրցանակներ է հանձնել գյուղատնտեսական արտադրության առաջավորներին։ Դիտեցեք տեսանյութից, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումներ, ցտեսություն։ Լոռեցիների Բերքի տոն այս տարի ևս համախմբեց մարզի գյուղատնտեսներին ու հյուրերի Հայաստանի տարբեր անկյուններից 2013-ի գյուղատնտեսական տարում 3500 հեկտարով ավելացել է մշակվող հողերի տարածքը, Բերքն էլ անհամեմատ առատ է եղել մարզում։ Այս տարվա Բերքի տոնի բացման խոսքը տան տիրոջ իրավունքով տրվեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին, վերջինս շնորհավորեց լոռեցիներին ու նշեց, որ լուրջ առաջընթաց կա գյուղատնտեսության ոլորտում։ Վստահ եմ, որ 2014-ին ցանկատարածությունների տարածքները էլ ավելի կմեծանան, որովհետև գյուղացին արդեն վստահություն ունի, որ կա պետության կողմից աջակցություն, այդ աջակցությունը լինելու է շարունակական, և համոզված եմ, որ նորմալ աշխատանքի դեպքում պետության աջակցությունը անընդհատ կլինի ու ինքը իր նախատեսվածից էլ ավելի շատ բեր կստանա։ Շնորհավորանք նաև գերաշնորհ Տեր Սեպու հարքեպիսկոպոս Չուլջյանի կողմից։ Գուգարած թեմի առաջնորդը Բերքի տոնի նկատմամբ առանձնահատուկ վերաբերմունք ունի, ասում է, սա ավելի շատ գոհաբանության տոն է։ Վերջինիս գլխավոր մաղթանքն այն է, որ գյուղացին հողից երես չթեքի, հողն էլ գյուղացուց։ Այս տարի ևս արդեն երկրորդ անգամ Լոռվա Բերքի տոնին մասնակցելու էր եկել նաև գյուղատնտեսության նախարարը։ Սերգո Կարապետյանը խոսեց հիմնականում կառավարության ու գյուղատնտեսության նախարարության այն ծրագրերի մասին, որոնք ևս նպաստել են լավ Բերք ստանալուն։ Գյուղացին հողագործը անաստապահ այսօր ամփոփում է իրեն ամբողջ տարվա արդյունքը, և ես պետք է ասեմ, ամփոփման արդյունքները ցույց են տալիս, որ մենք մեծ ձեռքբերումներ ունենք, և ոչ միայն Լոռվա մարզում, այլ նաև ամբողջ հանրապետությունում։ Գյուղատնտեսության ոլորտը մեծ առաջընթաց ունի, այս տարվա մեր ցուցանիշները շատ լավ են, հատկապես Լոռու մարզը։
Հերթը Բերքի տոնի ամենասպասված հատվածին է գյուղատնտեսության նախարարն ու Լոռու մարզպետը պատվոգրեր ու շնորհակալագրեր հանձնեցին այն համայնքների ղեկավարներին ու գյուղատնտեսներին, ովքեր ոլորտում շոշափելի ներդրում են ունեցել։ Մարզի մեծ Պառնի համայնքը արժանացավ թե մարզպետի, թե գյուղնախարարի ուշադրությանը պատվոգրի ու շնորհակալագրի տեսքով։ Պետք է ուրախ լինենք։ Մենք հացադիկի առումով շքեղ ընտիր Բերք ենք ունեցել այս տարվա ընթացքում մեծ Պառնի համայնքում կուտակվել է ավելի քան 2400 տոննա հացատիկ, դա գարու և ծորենի տեսքով։ Այժմ դեռ ավարտուն տեսքի չի բերվել կարտոֆիլի բերքահավաքը, շքեղ չի, բայց միջին բերքատվություն ենք ակնկալում կարտոֆիլից։ Այս տարվա բերքի տոնին ևս Լոռու մարզի մի քանի տասնյակ համայնքներ ներկայացան իրենց բերքու բարիքով առատ տաղավարներով, իսկ տոնական տրամադրություն ապահովել է Լոռու մարզպետարանի մշակույթի բաժինն ներվերցրելի ռուսերին։ Բացման խոսքից ու պատվոգրերի հանձնման արարողությունից հետո պաշտոնյաները գնացին տաղավարներով շրջելու, բեմահարթակզիջելով երկիջ երգչուհիներին, բարի ու երգի համույթներին, իսկ նորությունը պարանի ձգման, ձեռքի ուժի մրցումներն ու Երևանի ժամանած լարախաղացների շոու ծրագիրն էր։ Սարգիս Գոքորյան, Արտակ Բրուտյան, Մարզպետարանի ժամ։ Միասնության շուշ բարբառն ենք միակամ, հայ է հայինը։